Մենք շառնակենք 11-րդ գլխից արդեն եւ եղավ, երբ որ Հիսուսը իր 12 աշակերտներին պատվել տարը վերջացրեց, այնտեղից գնաց նրանց քաղաքներումը սովորեցնելու եւ քարոզելու։ Այստեղ մենք եկեք երկու բան իրարից տարանջատենք եւ ճիշտ հասկանանք։ Հիսուսը ավարտեց այս ամենը եւ գնաց նրանց քաղաքներումը սովորեցնելու, նրանց քաղաքներումը սովորեցնելու և քարոզելու։ Իհարկե սովորեցնում էր ժողովարաններում, ժողովարաններում սովորեցնել էր պետք, ինչի, որովհետև ժողովարանները հրեական ժողովարաններ էին, այնտեղ կային Մովսեսի հնգամատյանը, Թորան կար, վերջապես ասենք հին ուխտը կար, համապատասխան գլանակը վերցվում էր, ընթերցվում էր եւ այլն, դրա մասին խոսում էին, խորում էին եւ Հիսուսը սովորեցնում էր։ Իսկ քարոզելը, բնականա, մենք տիրոջ ընդունելի տարին ենք, մենք միշտ հավատում ենք, որ Տեր Հիսուսը Ղուկասի ավետարանի մեջ, որ գրված է, որ մտավ եւ Եսայի մարգարեության հետ տեղը գտավ իր մասին, ես կարծում եմ տիրոջ ամեն մի քարոզի նախաբանը միշտ եղել է դա, որ ժողովարաններ, որ ինքը մտել է։ Ուրեմն քարոզվում է տիրոջ ընդունելի տարին, իսկ այդ տիրոջ ընդունելի տարին էր, որ սկսել էր գործել, եւ սովորեցնում է հրեաներին մարգարեական գրքերից, որ բերի հասցնի նաեւ տիրոջ ընդունելու այդպես ասած տարման։ Հաջորդ համարը Հովհաննեսը բանտում էր Քրիստոսի գործերը լսելով, եւ այն սրա մասին խոսել ենք։ Չէ՞, սրա մասին խոսել ենք։ Նաեւ խոսել ենք այն մասին, որ ով էր մեծը երկնքի արքայությունում, ով էր փոքրը, հիշում եք, ասենք Մայնե քուրիգի 11-րդ գլխի 11-րդ խոսքներ դրել որպես հարց, եւ դրա մասին մենք ծավալուն մի հատ ամբողջական, ասենք, պաշտամունք նյութ ունեցանք եւ տեղադրեցինք YouTube-ում։ Այսօր մենք շառնակենք խոսքը ուղակի, այլ չենք անդրադառնա դրան, որտեւ ով որ չի լսել, թող լսի դա, YouTube-ում կա 12-րդ խոսքից կարդում ենք, բայց Հովհաննես Մկրտչի օրերից մինչև հիմա երկնքի արքայությունը ուժով է առնվում եւ ուժովները հափշտակում են նրան։ Մենք այստեղ տեսնում ենք, որ Հովհաննես Մկրտչի գալուց հետո սկսվել է մի նոր process։ Երկնքի արքայությունը քարոզվում է, ապաշխարեցեք, որ մոտեցել է երկնքի արքայությունը, եւ երկնքի արքայություն թույլերը չեն մտնում, ուժեղները պիտի մտնեն, ուժով է առնվում։ Սա ի՞նչ է նշանակում, որ երկնքի արքայություն մտնելու համար պահանջվում է մարդուց որոշակիորեն դրսևորումներ, եւ այդ դրսևորումը ինչու՞մ է կայանում։ Երկու անգամ դա գրված է. երկնքի արքայությունը ուժով է առնվում եւ ուժովները հափշտակում են նրան։ Այս համարը դուք ո՞նց եք հասկացել։ Ուզում եմ, որ մի հատ այս հարցի շուրջ մենք մի հատ մի փոքր դիսկուս ունենանք։ Ովքեր են երկնքի արքայությունը ուժով առնողները, ովքեր են այդ ուժովները, որ հափշտակում են նրան։ Ապա ի՞նչ է նշանակում ուժեղ լինել երկնքի արքայությունը առնելու համար։ Ովքեր որ մեղքից ազատ կյանքն ապրում, ով որ մեղքի իշխանություն չունի, ով համբերում է միջև վերջ, ես կնաս։ Համբերում է միջև վերջ ուժեղը, հատկանիշներ են, որոնք կան, այո, բայց ես հատուկ շեշտ եմ դնում, ասում Սամուել Սպայ, կան չորավարի որ խանձացված դինոց խոսքը պետք ստավեշտենի դեղով ընդունում է, բան ունեք, մի ուժեղ մարդ է ինտա համարվում է։ Սկիզբը լավ չի լսեցի, երկեք բար կրկնի մի հատ։ Հեսուն ու Հավեբը, ասենք նման մարդիկ էլի, ասենք ուժեղ էին, չէ՞ իրանք, տիրոջ սիրում էին, տիրոջ խոսքի մեջ էին պաստայանի եւ նրանք մտան մենակ, ասենք անապատից քանանու երկիր, որտեղ աթումեղեր էր բխում, նման մարդիկ մենակ կարան մտնեն, ես տենց եմ հասկանում։ Շատ լավ։ Ուրիշ ով կարող ասել ուժեղը, ով է, որ երկնքի արքայությունը առնում է եւ հապշտակում է ուժը։ Ուժը նա է, որ այն մարդն է, որ Աստու խոսքովա ման գալիս, տիրոջը պատվիրաններն է կատարում եւ այս աշխարհում ապրում է հակառակ հոսանքի, դրա համար ուժ է պետք էլի։ Այսինքն թույլ մարդը Աստու խոսքը չի կարա պահի։
գրգեն, որովհետև դա հեշտ բան չի էս կյանքում Աստծո խոսքով ապրելը։ Ուրիշ էս կյանքը հոսանքն է, էս հոսանքն էլ ամեն օր ուժեղանում է հոսանքը։ Դամա չի հոսում առաջվա նման։ Այդ հոսանքին դիմա դրելա պետք, ուրեմն մենք պետք է ուժեղանանք, որ հակառակ հոսանքին ապրենք։ Իրոջ խոսքով։ Հաջողվում է քեզ մարդին եղբայր։ Այո, նա դուժեր մարդ է։ Ես ձգտվում եմ, ձգտվում եմ, բայց անջվում եմ, ճիշտ ասած։ Բարդ ծիրոջը, ծիրոջ ողորմությամբ։ Տերօրդն է։ Ուրիշ ուժեղ մարդու հատկանիշը հոգևոր կյանքում ո՞րն է։ Սուրբ Հոգու հետ առաջնորդվել, Աստծո ամեմատ եւ լսելով Սուրբ Հոգու ձայնը գնալ առաջ։ Ահա։ Այսինքն դա արդյունք է։ Այն ամենը ինչ որ ասվեց, ասեք։ Ասեք Անդրեյ եղբայր։ Ну, твёрдость Божьей Божьем, да, ասեք, ну։ Твёрдо держаться на слове Божьем։ Հիմա տեսեք։ Ես մտածում եմ, որ նախ տիրոջ խոսքն ապահում ու պարտադիր Սուրբ Հոգով առաջնորդվում է։ Ուրեմն տեսեք, տարածյորեն ես վերջի հանդիպման ժամանակ եմ հանձնարել Հեսուի գիրքը առաջի գլուխ կարդալ, Սերգեյ եղբայր, Աննա քույրիկ եւ Արմեն եղբորն էլ էի ասել, այսօր Բելա քույրիկն էլ չկա, եւ ես հիմա կուզեի, որ Սերգեյ եղբայր, դե ուրեմն մի հատ առաջի գլուխը, որ սերտել ենք, Սերգեյ եղբայր, ներկայացրու Հեսուի առաջի գլուխը եւ ուշադիր բոլորդ լսեք, սա շատ լավ վկայում է այն մասին, թե Տերը ում է ուժեղ եւ զորավոր անվանում։ Ասա Սերգեյ եղբայր, Հեսուի առաջի գլխում ի՞նչ ես տեսել դու։ Սա մի վարդյան։ Քանի անգամ կբացեմ։ Աննակույր, քանի անգամ Տերը ասում զորացիր եւ քաջ եղիր։ 4 անգամ։ Հիմա այնտեղ Տերը պահանջում է Հեսուից, որ քաջ լինի։ Այո։ 4 անգամ պահանջում է, որ Հեսուն լինի զորավոր եւ քաջ։ Հիմա երկրորդ հարցը։ Ինչպես պետք է լինի ինքը զորավոր եւ քաջ։ Այսօր ինքի գիրքը քո բերանիցը չհեռանա, այլ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես, որ պահես եւ կատարես բոլոր նրա միջի գրվածի պես։ Սերգեյ եղբայր, դե այն ժամանակ դու հիմա 8-ը կարդացիր, բայց 7-ից կարդա, մի հատ խնդրում եմ։ Միայն թե զորացիր եւ շատ քաջ եղիր, որ պահես եւ անես այն ամեն օրենքի պես։ Վերջ, այստեղ կանգար։ Որ իմ այստեղ կանգար։ Հիմա ուշադիր լսեցիք ինչ է գրված։ Միայն թե զորացիր եւ շատ քաջ եղիր։ Ինչի համար։ Որ պահես եւ անես։ Որ պահես եւ անես։ Հիմա եկեք պրակտիկ մեր օրերի կյանքի մեջ նայենք։ Արաբոտը քնից արթնացար, աչքերդ բացեցիր, ակնվեցիր, գնացիր, լվացվեցիր։ Քո առաջին գործը որը պիտի լինի։ Այստեղ Երևանն ասում է, որ ես պետքա զորանամ ու քաջ լինեմ, որ կատարեմ ամեն օրենքի պես, որ անեմ ամեն օրենքի պես, պահեմ եւ անեմ։ Հիմա առավոտ շուտ հակառակորդը արդեն այդ օրվա համար իմ դեմ պլան ունի, ծրագիր ունի, այն Հովարդ եղբայրը, որ ասում է, Սատանան ոչինչ չի անում առանց պլանի։ Նա պլան ունի առավոտից, քո համար պլան է որոշել։ Ասենք, երբ որ դու ուզում ես հիմա ցունկի գաս աղոտ կանես, ինքը միտք է բերում ու դու գիտես դու ես տենց մտածում, լավ, հեսա մի քիչ հետո, դա դու չես։ Լավ, մի քիչ հետո։ Կամ շտաբ զանգ է եկել, շտաբ պետք է հելնես գնաս եւ այլն, ինքն է էլի այդ ամենը ծրագրել։ Ինչ որ մեկին բան արել, որ քեզ առավոտյանից արդեն այն բանից, օրակարգից, որի մեջ դու սովոր ես լինել, եւ քո համար պատասխանատու կերպով պարտաճանաչ ուզում ես դրա մեջ լինես, ինքն արդեն օրվա մեջ որոշակի պլաններ ա մշակել։ Եվ այդ պլանի մեջ մտնում ա քո ժամանակը։ Իրան ի համար առաջի խնդիրը քո ժամանակն է։ Հիմա հարցը սա է. դու համապատասխան ուժ, կարողություն, զորություն դրսևորում ես, որ քո ժամանակը չտաս անօրենին։
Գիրկել կարդաս, հաղոտքել անես, հետո նոր քո նախաճաշն անես եւ այլն, ինչ որ պետք է անցնես քո գործերին։ Կամ եթե դու ասում ես ժամանակ չունեմ, ելնում ես ավալտաբան հասնում քո գործերին։ Մի քիչ շուտ դուրս, շուտ վեր կաց եւ այլն ասենք։ Հիմա եթե մենք մտածում ենք, որ մեր շրջապատող մարդիկ իրանք են մտածում, իրանք են մեր հետ հաղորդակցում, մեր ժամանակը իրանք են տանում, եւ դա ճիշտ է, որ մենք իրանք հետ շփվում ենք, կամ չգիտեմ, այդպես մեր օրվա ընթացքում, եթե մենք ուրախadir չենք, որ մեր հիմնական գործը Աստծո խոսքն է, եւ Տիրոջ խոսքին երկյուղով ենք մոտենում, մենք ուզում ենք Աստծո խոսքի մեջ լինել, մենք ուզում ենք աղոտ կանել, պաշտպանված լինել, օրը հանձնել Տիրոջը, որովհետեւ մնալորդի մեջ հակառակորդի դիվական ուժերը շատ են, նա ցանկացած պահին կարա ցանկացած սյուրպրիզ բերի։ Բայց մենք պաշտպանիչ միած Տիրոջ հրեշտակներով իր Սուրբ Հոգու ներգործությամբ միած պաշտպանիչ այսպես ռուսերեն ասեմ, կալպակի տակ պիտի հայտնվենք, որ հակառակորդի կրակոտ նետերը չգան։ Նա միշտ ասենք ծրագիրներ ամշակում մեզ դեմ, ընտանիքի անդամի միջոցով կլնի, աշխատանքի տեղում կլնի, ամենատարբեր ձևերով նա կարա մեզ մեր ժամանակից հանի եւ կողքից ուղղակի ինքն անտեսանելի է, չի երևում։ Մենք մտածենք դրանք հենց այնպես պատահական բաներ են, էլի դե ինչ հայրել, որ սրա վրա ինչի ուշադրություն դարձնեմ։ Բայց հավատացեք, ուժեղ մարդիկ այս բաներում ուրախadir են լինում իրանք, որ Տերը իրան ասեց՝ շատ քաջ եղիր, որ պահես եւ անես այն ամեն օրենքի պես։ Հիմա սա իրա Տերը, սա քո օրակարգն էր։ Երկրորդ, առօրյա կյանքում դու հանդիպում ես ծաղրանքի, առօրյա կյանքում կհանդիպես հալածանքի, առօրյա կյանքում դու կհանդիպես ամենատարբեր զրկանքի, նեղությունների եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա արդյոք սրանք քեզ շփոթեցնում են, էլի են քեզ զրկում ամեն հոգսերից, ամեն բաներից առաջ, ասենք Տիրոջ արջև գալ եւ աղոթել իրան, եւ ինչպես Մայլե քույրիկն ասեց, համբերել այդ փորձության մեջ։ Սա ուժեղ լինելու հատկանիշ է։ Եվ նոր երրորդն եմ ուզում, երբ որ դու համբերում ես, գրմածա մեզ համբերությունն է պետք, որ Աստծո կամքը կատարելով, իսկ Աստծո կամքը ո՞րն էր, որ ես չբարգանամ, տեղիցս չշարժվեմ, իմ շրջապատում անհարգի վիճակներ է ստեղծվում, ոչ հոգևոր միջավայրերում, ասենք այնպես մի դրսևորումներ ա լինում, ես ինչ պետք է կարողանամ իսկապես պահպանել, թե չէ, թե ես խառնվում եմ իրանց։ Երբ որ ես ասենք այդ բաների մեջ ինչ կարողանում եմ պահպանել Տիրոջ համբերությամբ, պահպանվում եմ Տիրոջ փառքի համար, եւ չեմ մեղանչում, ինչպես գրված է, այս ամենի մեջ հոբը չմեղանչեց։ Օրինակի համար, համբերեց եւ չմեղանչեց։ Հիմա դրանից հետո արդեն Սուրբ Հոգին, որ քո ներսն է, սկսում է խոսել։ Եվ դու երբ որ լսում ես իր ձայնը ու սկսում ես առաջնորդվել, ամեն ինչ հրաշալի է լինում։ Եվ այս րանք սա իրար հետ կապված են, շահ կապված են։ Մենք այս երկրի վրա, նյութական այս աշխարի մեջ, այս նյութական աշխարհը երկրորդական է հոգևորը միշտ համարում, որովհետև միշտ վերի բաներն է մտածում։ Ինչի՞ է Պողոս Առաքյալը ասում այդ մասին, նաև այս նույն խոսքերը ինքն է ասում, ինչ որ Տերը Հեսուին է ասում, որ այս խոսքերը իր բերանից, ասենք, չհեռանա, ինքը ցերեկ ու գիշեր Աստծո օրենքի վրա մտածի եւ նաև առաջի սաղմոսն են կարդում, հետո Պողոսն Տիմոթեոսին ասում, «Միչև կամ միտքը դիր կարդալու, ուշադիր եղեք քո քարոշչությանը, քո անձին, քո վարդապետությանը, որը պիտի փրկես թե քեզ լսողներին»։ Տիմոթեոսն էլ իր դաշտում այս բաների խնդիրն ունի ուժեղ լինելու։ Զգուշ լինես հանկարծ Պետրոսի նման չսայթակես կեղծավորել նես, այ Պետրոսը այդ պահին թույլ եղավ, որ Պողոսը հանդիմանեց։ Նայեք, որ սրտի շարժարիտները ճիշտ լինեն, հակառակորդը հնարավոր է սրտի հետ աշխատանք է տանում։ Զգուշ լինես Անանիայի Սապիրայի օրը չընկնես, հասկանում ես, այս բաները պետք է մենք տիրապետենք, հակառակորդի հնակները իմանանք, ո՞նց է ինքը ուզում, որտեղից է ինքը ուզում հարձակվի։ Եվ ճիշտ համապատասխան ասենք մեր ռեակցիայով մենք կարողանանք իսկապես դիմագրավել։ Ուրեմն սա պարզ եղավ, չէ՞, երբ որ մենք Հեսուի գիրքը ես կխնդրեմ առաջի գլուխը բոլորը ձեր համար հանձնարարական որպես ունենանք, եւ մի հատ ընթերցեք ու լավ պարզ տեսնեք, թե իսկապես Տիրոջ համար ուժեղը ով է հանդիսանում։ Աշխարհում պետք է հիմար լինես Տիրոջ իմաստուն է լինելու, քո անձի համար վրեժ խնդիր չպետք է լինես, այս ամենը ինչի մասն է խոսում։
Այս ամենը խոսում է այն մասին, որ մարդը լավը հասկացել ավետարանի ճշմարությունը։ Եվ հետո մենք կնայենք, թե իսկապես ինչքան մեծ ուժ կա, մեծ զորություն կա խոնար մարդու կյանքում։ Երբ որ իր անձը Աստծո առաջ խոնարա եւ ինքը հեզ է։ Եվ ուրեմն, երբ որ գրվածն ասում է, որ ուժով կառնվի երկնքի արքայությունը, եւ ուժովները հափշտակում են նրան մաքսիմալ տիրոջ խոսքին հնազանդել, այո, բոլորը դա ճիշտ եք ասում, Աստծո խոսքին հնազանդելով դրա մեջ ապրելով ա որ պիտի գնանք։ Սակայն այստեղ ես ձեզ պիտի ասեմ, որ երբ որ մենք համաձայն ենք այս մտքին, այտենց օթի մեջ չասենք, էլի։ Նայ մեհդ մեր կյանքում մենք ստուգ ենք, եթե մենք ունենք պարտություններ, գոնե մեր պարտությունները մեր մոտ մի հատ թղթի վրա գրանցենք, եւ երբ որ աղոթք ենք անում, գանք անկեղծ տիրոջ առաջ, ասենք, Տեր, տեսար ինչ եղավ իմ կյանքում, տեսար ոնց պարտվեցի, Տեր, ինձ ների, ինձ ողորմություն արա։ Եվ մենք անկեղծ այդ մեր պարտությունները բերենք տիրոջ առաջ, որ այդ հեկուս միսորը այդ պարտություններից ազատ լինենք։ Ուժովները հափշտակում են նրան։ Հափշտակել սա նշանակում է նաև մրցասպարեզում ես։ Օրինակ, որ վազում են, չէ՞, եթե աջ ու ձախ նայես, թե ով է հետևից այդ վազում, կողից այդ վազում, դու հնարավորա չհասնես, բայց միշտ նշանակետին դեմդ նայելով վազի, աջ ու ձախ մի նայի։ Այ սա է, որ հափշտակում են, սա նշանակում է մարդը միջև վերջ իր ուշադրությունը դարձրել է եզրագծին հասնելու։ Որովհետև բոլոր մարգարեները եւ օրենքը միջև Հովանեսը մարգարեացան։ Եվ եթե կամենում եք ընդունել նա Եղյանը, որ գալու էր, ով որ լսելու ականջ ունի, թող լսի։ Իհարկե, այս կետը, որ ուզում ենք հասկանալ, սա է, Հովանեսը մարգարեացան, օրենքի շրջանի ավարտի մասին է խոսքը գնում։ Որովհետև Տիրոջ գալուց առաջ էլի Եղյան ծառայություն պիտի անի, հայրերի սրտերը որդիներին, որդների սրտերը հայրերին դարձնելու։ Եվ քանի որ Իսրայելը Եղյանին էր սպասում, ըստ մարգարեության, որ այդպես գրված էր, եւ Տերը ասեց, եթե ուզում եք իմանալ, որ իմ արջևից մեկը պիտի գար, նախապատրաստեր իմ ճանապարհը, ահա, Հովանեսը եկել է Եղյայի հոգով եւ զորությունով, ինչպես մարգարեությունը ասում է այդ մասին, Հովանես Մկրտչի մասին։ Ասենք, օրինակ, Եղիսենել ինքը կրեց իր վրա Եղյայի հոգու կրկնապատիկ, օրինակ, բայց հո ինքը Եղյան չէր, նույնն էլ Հովանեսի մասին։ Բայց Տերը ուզում է սա ընդամենը ծառայության ու պաշտոնի առումով ասել, եւ եթե կամենում եք ընդունել, նա Եղյան էր, այդ պաշտոնը կատարողն էր, որ եկավ, ով որ լսելու ականջ ունի, թող լսե։ Բայց ում նմանեցնեմ այս ազգը։ Տեսենք հիմա շարունակում է, ում նմանեցնեմ այս ազգը։ Այսինքն Իսրայելը մի վիճակում էր գտնվում, որտեղ համեմատեց շատ պրիմիտիվ փողոցում խաղացող երեխաների հետ, ասենք երեխաները, որ խաղում են, չէ՞, ասենք մի դեպքում հնարավոր է ողբ խաղան, մի դեպքում հնարավոր է ուրախություն կամ կոչունք, հարսանիք եւ այլն, ուղղակի սա մի հատ, ասենք խաղի տեսքում մի հատ ներկայացման վերաբերյալ մի բան է Տերը ցույց տալիս եւ ասում, որ Իսրայելը հենց սա էր, ամեն ինչ արվում է իրանց փրկության համար, բայց այնքան մանուկ են, որ իրանք չեն կարում զանազանեն, թե Աստված իրապես ինչպես է գործում։ Ասում է, երեխաների պես մենք փող փչեցինք ձեզ համար եւ դուք պարջ եկաք, մենք ողբացինք ձեզ համար եւ դուք կոծ չարեցիք։ Որովհետեւ ասում է, Հովանեսը եկա ոչ ուտում էր, ոչ խմում էր եւ ասում են դև կա նրանում։ Նույնիսկ ուտել խմելը ինչ ենք հասկանում։ Սա չի նշանակում, որ Հովանեսը ոչինչ չեր ուտում։ Մենք գիտենք, որ նա ուտում էր մորեղ եւ մեղեր, բայց հաշ չեր ուտում, այո, այդ մասին մենք հստակ ենք տեսնում, ինչով է ինքը կերակրվել։ Եմ միաժամանակ խմում էր, իհարկե ջուրը կարող էր խմել, բայց խոսքը գնում է նրա մասին, որ գինի եւ ցկի չպտի խմի, տիրոջ առաջ մեծ պիտի կոչվի։ Հիմա այս մարդը ասկետիկ կյանքով եկավ, լրիվ առանձնացած մարդկային հասարակությունից, եւ անգամ նրան ասում էին դև կա նրանում։ Էն էլ որ Փարիսեցիները կամ Սադուկեցիները փորձում էին իրանից մկրտվելու, չէին եկել, որ իսկապես Հովանեսին որպես, ասում է, վախենում էին, որ Հովանեսին, երբ որ Տերն ասեց երկնքից էր, թե երկնքից չէր, Հովանեսին մկրտությունը, ասեցին չգիտենք, ասեց ես էլ չեմ ասի, թե ինչ զորությունով եմ ես անում։ Որովհետև նրանք վախենում էին ժողովրդից, որ մարգարե հետեղ են, բայց իրենք չէին ընդունում Հովանեսին որպես մարգարե։
Եվ այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ ավելին, այսպիսի մարդու կենցաղվարությունը, որ ուխտի մազով, այդպես մի հատ ասենք հանդերձ ուներ, բացօթյա թերևս, որևէ բնակարան չուներ եւ այլն, ինչ պիտի ասեն այսպիսի մարդուն Փարիսի սովորական մարդու աչքով տեսածին, ինչ պիտի ենթադրեր, սիրեներ, պիտի ասեն դեվ կա նրանում։ Հիմա Փարիսեցին, եթե ինքը չի կարողանում հոգևոր կյանքում կյանքի սկզբունքները չի հասկացել, նրան չի բացված Սուրբ գիրքը, ինքը ինչ պիտի ասեր, պիտի ասեր իսկապես, դեմ ասա սրան ներսում, որ սրան տարելա չոլերը եւ հիմա էլ հելելա, իբրև Աստծո ծառայությունն է կատարում։ Հովանես Մկրտչի արտաքինին նայելով, նրա վարքագծին, նրա կենսաձևին նայելով, հստակ կարելի էր իսկապես այսպիսի պատկերացում ունենալ։ Եվ այդպիսի պատկերացում ունեին եւ ասում էին դեպք կա նրանում։ Դե հիմա ուշադրություն դարձրեք, որ երբ որ մենք այս հատվածը ասում ենք, որ Հովանեսի վերաբերյալ այդպես էին կարծում, ապա նույն ձևով էլ Հիսուսը երբ որ եկավ, տարբերվեց հասարակությունից։ Այ հիմա ես մի հատ հարց եմ ուզում տալ։ Դուք վախենում եք տարբերվել հասարակությունից։ Եթե մեկը վախենում է տարբերվել հասարակությունից, եվ ինքը Քրիստոսին հաճելի կենսաձևով չի ապրում եւ շրջապատը չի հանդիմանում իրանից եւ նաեւ հալածում իրեն, ծաղրում իրեն, այսպիսինի քրիստոնեությունը ուղղակի քրիստոնեություն չի, ես էլ եմ ասում սա։ Եթե դուք մտածում եք այսպես, որ բա ինչ կասեն մյուսները, շատ անգամ են, չէ՞, այդ մարդիկ ասենք այդ բառը օգտագործում, ցենես, եթե դու գիտես քո հարաբերությունը Աստծո հետ, հուշում ա, որ դու պետք է քո կեցվածքով այդպիսին լինես, քեզ համար հասարակության կարծիքն արդեն այլևս որևէ դեր չպետք է կատարի։ Հիմա մենք կարդում ենք, որ ասում է Հովանեսը եկավ, ոչ ուտում էր, ոչ խմում էր, եւ ասում են դեպք կա նրան։ Մարդի որդին եկավ, ուտում է եւ խմում է, ասում են ահա ուտող եւ գինի խմող մարդ, մաքսավորների, մեղավորների բարեկամ։ Հիմա Հովանեսի չուտելը, չխմելը, այսպես ասած, չբավարարեց, հիմա էլ Հիսուսի ուտելն ու խմելն ա, որ էլի իրանց համար հոգևոր մարդու եւ վարդապետի տպավորություն չի ստեղծում։ Ամենին հրաշքեր որ անում ա, Բեզեբուղով ա անում, որովհետև իրանք ունեին Աստծո մարդու սեփական իմիջը, ընկալումը, եւ դրա համար Աստծո գործը չէին կարողանում հասկանալ։ Ուրեմն սիրելի, ընդհանրապես հասարակության մեջ մենք տեսնում ենք, որ կան ընդհանուր ընդունված կանոններ։ Եվ այդ ընդունված կանոնները հատկապես կրոնական աշխարհում, այդ ընդունված կանոնները ամեն մի հարանվանություն իրա ձևով է մշակում։ Գուցե որոշները էլի հիմնավորեն, թե ինչի են այդպես ապրում Սուրբ գրքով եւ այլն, որոնք սկսում են սովորությունների հետևից ընկնել, այս մեկ, այն մեկը, որն է ճիշտ, որ ոնց հակնեն, ինչ չհակնեն, ինչ ուտեն, ինչ չուտեն եւ այլն։ Եվ վերջին օրերի համար ասում է, որ կգա այդպիսի ժամանակներ, որ այդպիսի վարդապետություններ առաջ կբերեն, անգամ ուտելու, չուտելու եւ նաեւ ամուսնանալու կամ չամուսնանալու։ Եվ այստեղ գրված է, իմաստությունն արդարացավ իր որդիներից։ Այ միջալոց ասեմ, որ այստեղ որ Հիսուսի մասին գրված է, որ Հիսուսի մասին ասում էին, որ ահա մի մարդ, որ ուտում եւ խմում է, բարձ պիտի հասկանալ, որ ինքը խմում է, մաքսավորների եւ մեղավորների բարեկամ համարեցին, եւ Հիսուսը հիմնավորեց, որ ինքը չի եկել առողջներին կանչելու, ինքը եկել է հիվանդներին, ինքը եկել է մեղավորներին արդարության մեջ բերելու։ Բայց քանի որ Փարիսեցիները իրենց կեցվածքով ավելի իրենց համարում էին արդարներ, դրա համար էլ իրենք Աստծո շնորհքը չհասկացան։ Իսկ ինչ վերաբերում է իմաստությունն արդարացավ իր որդիներից, սա այն հատվածն է, որ բնականաբար մարդիկ թե մեկին ընդունեցին, թե մյուսին։ Այսինքն ընդունեցին Հովանես Մկրտչին էլ որպես Աստծո եկած, եւ Տեր Հիսուսին էլ ընդունեցին որպես Աստծո եկած։ Ես Աստծո իմաստության գործելավոչն եմ։ Սա շատ նուրբ հարց է։ Ունենք շատ մարդիկ անավատներ ասում են, ինչի Աստված այնպես մի հատ բոլորին նույն հարթության վրա չի բերում, նույն ընկալումը չի տալիս, որ բոլորը այնպես նույն մեկ հավատքով հավատային իրեն, էլի։ Ոչ, չեներ։ Որքան մարդ ունի ազատ ընտրության իրավունք եւ ինտելեկտ, միևնույնն է, յուրաքանչյուրը ինքը իր շնչի, սրտի այդպես հոժարությամբ պետքա պես արձագանքի Աստծո գործին, որը իհարկե շնչավոր մարդու բանը չի։ Շնչավոր մարդը սա չի կարող հասկանալ։
Ասում են Հիսուսը ոգելի խմիչ չի խմել, ինչի խմել, գրված է խմել ա։ Հիմա սա ենթադրում է, հետո էլ ասեց, «Էլ չեմ խմի, միչեմ նորը կատարվի երկնքում»։ Ինչ են գուզում ավելորդ վարդապետություններ հորինել, ասել, «Տեր Հիսուս Քրիստոսը որպես վարդապետ ինքը շատ լավ գիտեր, որ իր անձը, իր մարմինը չի կարող բղծել, ինքը ոգելիս խմիչ չեր խմի եւ այլ եւ այլն»։ Գերակուրի եւ խմելու մասին Տեր Հիսուսը շատ պարզ ասում ա, որ դրանք երկուսն էլ մամնի համար են, որով այնի համար են եւ արտակնացն են գնում, վերջ։ Չի կարող գերակուրը բղծել մարդուն։ Ուրեմն այսքանը, երբ որ մենք խոսում ենք, որ ուժեղները պիտի մտնեն երկնքի արքայություն, եւ հետո Տեր Հիսուսը ինքը նաեւ շاؤنակում ա այս հատվածները ներկայացնել իր մասին, մասնավորապես ինքը ուզում ա ցույց տալ, որ այդ ուժեղները նաեւ Աստծո իմաստությանը տեղեկանում են։ Իսկ Աստծո իմաստությունը Աստծո Սուրբ Հոգու միջոցով ա, որ լինում ա։ Բնականաց անգամ ինձ ասում էին, մեր տուն եկել էին քույրերից մեկը, ինձ հարցնում, ասում է, եղբայր, գրված է, մենք Քրիստոսի միտքն ունենք, ով նրան մի բան տվեց, որ ասի եւ այլը եւ այլն, բայց մենք Քրիստոսի միտքն ունենք, ասում եմ, հա, գրված է, բայց դու կարաս այդ համարը վերցնես քո վրա։ Առաքյալը, երբ որ ասում է, մենք Քրիստոսի միտքն ունենք, ապա մենք պիտի հասկանանք, թե այդ ինչ է նշանակում, մեխանիկորեն համարը վերցնեմ, ասեմ, սա ինձ վերաբերում, այո, քեզ վերաբերում է, բայց որքանով ես դու իսկապես պատրաստ արտահայտելու այդ միտքը, որ իրապես դու ունես Քրիստոսի միտքը։ Քրիստոսի միտքը ո՞րն էր։ Իր անձը Աստուն հավասար չի համարես, նախ դա արտահայտվեց երկնքում, միջև աշխարհ գալը։ Քրիստոսի միտքը հորը հաճեցնելն էր, ասեց, մի մարմին պատրաստեցիր, ես գալիս եմ քո կամքը կատարելու, իր միտքը հոր կամքը կատարելն էր, եկավ մարմնի մեջ աշխարհ, եւ Քրիստոսի միտքը ո՞րն էր, հոր հետ հաղորդակցությունը մշտապես ունենալ, եւ որպես զոհ ընդունել իր կամքը եւ գնալ խաչվելու։ Հիմա երբ որ գրված է, Քրիստոսի միտքն ունենք, դա նշանակում է, որ ինչպես ինքն է հորը հաճեցրել, մենք էլ մեր տեղում պիտի հաճեցնենք։ Եվ հիմա այստեղ այն միտքը, որ Տեր Հիսուսն ասեց, իրան սիրողը իր խոսքը պահում է եւ հայրն էլ կսիրի իրան։ Մենք գիտենք Աստված այնպես սիրեց աշխարհը, աշխարհը Աստված սիրեց, մեղավորին սիրեց, մեղավորի նկատմամբ սերը դրսեւորվեց նրան ապաշխարության կանչելով։ Սա առաջին սիրո դրսեւորումն է Աստծո բոլոր մարդկանց նկատմամբ։ Բայց հիմա տեսեք երկրորդ հարցը կա, որ այսօրին դու քեզ ավերաբերում, Քրիստոսի աշակերտին ավերաբերում։ Սա կրոնավորին չի վերաբերում, կրոնավորը սա չի կարող հասկանալ, եւ հիմա պատրաստ եղեք լսել սա։ Հիսուսն ասում է, եթե մեկը իրան սիրում է, իրա պատվիրանները կպահի, իրա խոսքերը կպահի, եւ ասում է, հայրը կսիրի իրեն, հայրը կսիրի այդպիսի անձնավորությանը, ով որ Հիսուս Քրիստոսի խոսքը պատվիրանը պահում է։ Ես ինչ սերա, որ հայրը լրացուցիչ իմ նկատմամբ պիտի դրսևորի։ Տեսնում եք տարբերությունը։ Մեղավոր էի, փրկեց ինքը, շատ լավ, բայց հիմա ես որպես աշակերտ պարտավոր եմ հոր սերը իսկապես, չասեմ թե հոր սերը վաստակեմ, վաստակելու բան չի, բայց հայրը պայման ա դրել, որ դեպքում ես իրա սիրելին կլինեմ։ Եթե ես սիրեմ Հիսուսին, իսկ երբ ես կարամ սիրեմ Հիսուսին, երբ որ ես մնամ Հիսուսի խոսքերի մեջ։ Եվ դրա համար ինչպես Հիսուսն ա գնացել, այնպես էլ մենք պիտի գնանք։ Եթե մենք սիրում ենք իսկապես, որդին էլ սիրում էր հորը, եւ դա արտահայտվեց հոր կամքը կատարելով, սա սինխրոն շղթայով պիտի գործի։ Հիմա ինչքան էլ ուզում ա ես ասեմ, որ ես սիրում եմ Աստծուն, բայց շատ կարևոր ա իմանամ իր վերաբերմունքի իմ նկատմամբ։ Իսկ իր վերաբերմունքը որպես սիրող հոր արտահայտվում ա, երբ որ իմ սերը Հիսուս Քրիստոսի նկատմամբ կատարյալ ա, իր խոսքի մեջ կենալն ա։ Եվ ուրեմն սերներ, թող Աստված օրհնի, որ սրանք որպես բարեր ու խոսքեր չլինեն մեր համար, եւ ուղղակի մտածենք այս ամենի շուրջ։ Այն ժամանակ նա սկսեց նախատել այն քաղաքներին, որոնցում եղան նրա հրաշքների շատերը, որ չապաշխարեցին։ Տեսնում եք, տեսնում եք սերներ, հրաշքները ամեն դեպքում չեն, որ ապաշխարության պատճառ են։
Շատ հրաշքներ է արել տարբեր քաղաքներում, բայց չեն ապաշխարել մարդիկ։ Ուրեմն հրաշքը չէ, որ մարդուն կարող է բերել ապաշխարության։ 10 բորոդներն էլ բժշկվեցին, բայց մեկը եկավ տիրոջը երկր պագեց։ Եվ Տերը սկսեց խոսել. «Վայ քեզ Քորազին, վայ քեզ Բեթսայիդա, որովհետև եթե Տյուրոսի եւ Սիդոնի մեջ եղած լինեին այն հրաշները, որ ձեր մեջ եղան, շատոնց քրձով եւ մոխրով ապաշխարել էին։ Բայց ասում եմ ձեզ, Տյուրոսին եւ Սիդոնին ավելի հեշտ կլինի դատաստանի օրումը, քան թե ձեզ։ Եվ դու Կափառնայում, որ միչև երկինք բարձրացած ես, միչև դժողքը կցածանաս, որովհետև եթե Սոդոմի մեջ եղած լինեին այդ հրաշները, որ քեզանում եղան, միչև այսօր դեր կմնային։ Բայց ասում եմ ձեզ, որ Սոդոմացների երկրի համար էլ ավելի հեշտ կլինի դատաստանի օրումը, քան թե քեզ»։ Հիմա սիրներ, մենք այստեղ լսում ենք նախ Կափառնայումը, Գալիլեայից ու Եզրիա միատ ասեն գյուղաքաղաքեր, որտեղից էին Պետրոսը, Անդրեասը, Հովանեսը, Հակոբոսը, ձկնորսական քաղաքեր, եւ Երուսաղեմից դեպի հյուսիս Դամասկոս գնացող ճանապարհի վրա էր ընկած աշխուշ, բավականին հարուստ քաղաքեր։ Տերը նաև հիշեցնում է Տյուրոսը, Սիդոնը, Բեթսայիդա, Քորազին, այս քաղաքներն է հիշեցնում, ցույց տալով, որ Քորազինի, Բեթսայիդայի մասին, որովհետև ինքը շատ հրաշներ է արել, բայց չեն ապաշխարել։ Եվ հիմա հարց, ասենք դուք այստեղ այս տեքստից, այս աբզացի միջից ձեր մոտ հարց չի առաջանում, արդյոք այդ խոսքը, որ Տերն ասում է, եւ ասում է, եւ դու Կափառնայում, որ միչեւ երկինք բարձրացած ես, միչեւ դժողքը կցածանաս, որովհետեւ եթե Սոդոմի մեջ եղած լինեին այն հրաշները, որ քեզանում եղան, միչեւ այսօր դեր կմնային։ Բայց ասում եմ ձեզ, Սոդոմացների երկրի համար ավելի հեշտ կլինի դատաստանի օրումը, քան թե քեզ։ Հիմա ես ինչպես հասկանանք, այ դուք ինչպես եք սա ընկալել, սա կարդացել եք, վստահեմ ինչպես եք հասկացել սա այս համարը։ Սոդոմացների երկրի համար ավելի հեշտ կլինի դատաստանի օրումը, քան թե քեզ։ Նույնն էլ ասում է Տյուրոսի, Սիդոնին ավելի հեշտ կլինի դատաստանի օրումը, քան թե ձեզ։ Այդ քաղաքներում, որտեղ Հիսուսը եկել էր, հրաշներ էր արել, այդ հեշտ լինելը ո՞նց ենք հասկանում։ Նո, գուցե որ այդ կամո եղբար, այդ քաղաքներում այդքան հրաշ կանային, մարդիկ կապ աշխարհային էլի։ Ես դից եմ հասկանում, եթե իրանք չեն ապաշխարում, ուրեմն այդ Հատաստանի արժանի են էլի։ Դե միանշանակ վայ բառը հուշում է Քորազինն էլ, Բեթսայիդան էլ դատապարտության ենթակա քաղաքներ են արդեն, եւ Տիրոջից այդ խոսքը հնչում է, որ իրանք դատապարտված են, եւ Կափառնայումին էլ ասում դժողքը պիտի իջնի ինքը։ Ուրեմն Բեթսայիդան, Քորազինը, Կափառնայումը դժող պիտի իջնեն, որովհետև Տիրոջ արած հրաշները իրանց դարձի ապաշխարության պատճառ անգամ չեղան։ Եվ Տերը պատահական չէր այս ամենը ասում, որովհետև այս քաղաքներին թերևս, եթե մենակ քարոզելը հերիքներ կաներ, բայց չէ, պարզվեց, որ այս քաղաքներին նաև պետք էր հրաշներ անել, բայց անգամ սա այդ քաղաքներին ապաշխարության չբերեց։ Բայց հիմա ինչ է նշանակում, որ ավելի հեշտ կլինի դատաստանի օրումը։ Մենք գիտենք Սոդոմ, Գոմորը ո՞նց են դատապարտվել, Տյուրոսը, Սիդոնը ո՞նց են դատապարտվել։ Այդ քաղաքները ջնջվել են երկրի երեսից։ Ճիշտ է, Սիդոնը այսօր Սայդան անունով հնավուրց մի բնակավար որպես հիշատակվում է, բայց մյուսը, Տյուրոսը ասենք, եւ բնականա Սոդոմ, Գոմորը չկան այլևս։ Այ հեշտ կլինի դատաստանի օրումը, ո՞նց ենք հասկանում։ Արդյոք Տիրոջ խոսքի մեջ կա, որ դատաստանում հեշտ լինելու ֆակտոր գոյություն ունի, որ որոշները սրանից կարան վարդապետություն հորինեն եւ ասեն, տես, որ դատաստանի ժամանակ կլինեն հնարավորություններ, որ մարդկանց դատը այդքան է, այդ դժողքի կրակից մի քիչ այն, որ առաջի հարկում են տանջվում, 10-րդ հարկում այդքան կրակ ուժեղ չի լինի իրանց վրա, էլի իբր։ Սա է նշանակում, թե ուրիշ մի բան, ասեք։ Արդեն երկրի վրա դատապարտություն դատաստան իրենք կրել են, ոչ պաշտած, ոչի։ Այսինքն եթե օրինակ Տյուրոսը, Սիդոնը, Սոդոմ, Գոմորը երկրի վրա դատաստան արդեն կրել են, այնտեղ մյուս տեղում արդեն որտեղ պիտի հարություն առնեն մերելները եւ պիտի դատվեն, իրանց համար Աստված մեղմալինելու դատը։ Մի քիչ է։
Ինչպես? Երևի մի քիչ, հա։ Ուրեմն, տեսեք, եթե մենք այս ճանապարով գնանք, մենք սխալ վարթապետություն ենք հորինելու, Մարինե քույր։ Զգուշ լինենք։ Ուրեմն, Սոդոմասների երկրի համար ավելի հեշտ կլինի դատաստանի օրումը։ Եկեք մենք հասկանանք մի բան։ Ես սրանք ինչի եմ այսքան մարացնում, որովհետև կան այդ ձևի վարթաբերություն, կան այդ ձևի հանճարեղ ուղեղներ, որ փորձում են ինչ որ դատաստանի տեսակավորում։ Ես միտումնավոր եմ սրանք ասում, որպեսզի նաև մեր մարդկային շնչավոր այդ հասկացողություններից մենք դուրս գանք, ազատվենք ընդհանրապես դրանից։ Եվ այստեղ ես խնդրում եմ, միշտ սրա վրա շեշտադրում եմ արել, արժան եղածից ավելին չմտածել։ Այսինքն ի՞նչ է պատասխանը սրա։ Ես չգիտեմ։ Սուրբ գիրքը ինձ չի տալիս, այս բացահայտումը չի անում, դատաստանի օրումը չի տեսակավորում, որ ես իմանամ իրապես կա այնտեղ ինչ որ աստիճաններ դատվելու եւ այն մանրամասնություններ, ես չեմ տեսնում։ Եթե գրված է դատաստանի օրումը, դատաստան պիտի լինի եւ այդ օրվա մեջ պիտի ներկայանան նաեւ Քորազինի, Բեթսայդայի բնակիչները, Կափառնայումի բնակիչները, որոնք չեն ապաշխարել, այն ինչ հեշտ լինելու մասին է խոսք։ Կամ Սոդոմացիների, կամ ասենք Սիդոնի, Տիրոսի մասին, որ տենց խոսք է գնում, դատաստանի օրումը, նրանք արդեն դատապարտվել էին մի հատ երկրի վրա, բայց նաև պիտի հարություն առնեն այդ բոլոր մեղավորները եւ պիտի դատվեն։ Հիմա ճիշտ որ դատվելու են հարությունից հետո, բայց հեշտ կլինի, այստեղ պիտի կանգ առնեմ, ես չգիտեմ դա։ Ընկալեցիք ինչ եմ ուզում ասել։ Այո, սա մի հատ ծածուկ արտահայտում է, որ Տերը մենակ գիտի։ Եվ եթե ինքն ասում է, ես պիտի ուղղակի դա ընդունեմ, բայց եթե ես փորձեմ դա իմ մարդկային շնչով փորփրեմ ու մի հատ հասկանամ, ես խճճվելու եմ ու գնալու արդեն մի հատ ուրիշ process։ Եվ այստեղ ուզում եմ, որ մեր շունչը միշտ մենք արթուն պահենք։ Հիմա ինչն է ինձ հիմք տալու ձեզ սովորեցնելու այսպես, որ կան բաներ, որտեղ պիտի դուք ստապ տակ եւ ասեք, «Սյո, այստեղը պիտի ես չկարողանամ արդեն հասկանալ, չեմ կարա առաջ գնամ»։ Տեսեք, շատ կարևոր հիմնավորում ունեմ։ Անմիջապես համարն ասում է, ուշադրություն դարձրեք։ Այն ժամանակ Հիսուսը պատասխանը տվավ եւ ասեց. «Գոհանում եմ քեզանից, ով հայր, երկնքի եւ երկրի Տեր, որ իմաստուններից եւ գիտուններից այս բաները ծածկեցիր եւ երեխաներին հայտնեցիր»։ Երեխան ընդունում է Աստծո իր նկատմամբ ունեցած սերը։ Երեխան ընդունում է Աստծո փրկչական գործը իր կյանքում, բայց գնալ Աստծո գործի մեջ խորանալ, թե ինչ պիտի լինի այն վերջում եւ այլն եւ այլն, սա արդեն հերոյ է տանում եւ պատահական չէ այս արտահայտությունից, այս խոսքերից հետո, երբ որ Տերը խոսում է դատաստանի մասին։ Միանգամից գալիս է այնպա, որ Տերը երեխաներ է օգտագործում, որ գոհանում է Տերիցը, որ այդ ամենը ծածուկ պահեց և երեխաներին հայտնեց։ Այսինքն երեխաները Քրիստոսի վարդապետությունը, փրկությունը միանգամից ընկալեցին, ընդունեցին։ Բայց իրանց մարմնավոր կերպով աշխարհի իմաստունների ու գիտունների տեղ չդրեցին, էլի մի հատ խելքի մոտիկա ընդունենք, թե չէ։ Եվ երեխայի հատկանիշներից մեկն էլ սա է, որ մեկ-մեկ էլ կանգ առնի ու ասի, այս մեկը չեմ հասկանում։ Եվ այդ չհասկանալը ավելի ասենք ընդունելի ու հաճելի է Աստծուն, քան որ ես իմ խելքին, այսպես ասած, զորտամ, մանավանդ որ ես էլ եմ կրկնում, այս համարի բացելու վերաբերյալ որևէ բան մենք Սուրբ գրքում չենք տեսնում։ Տիրոջ դատաստանը կգա, ամեն ինչ այն ժամանակ պարզ կլինի, ես ինչ գիտեմ այդ դատի ժամանակ ո՞նց է Աստված դատելու ու ասելու աջ կողմը արի, այցերին ձախ կողմը, որ գրված է այդ ամեն բաները։ Բայց եթե ես հիմա սկսեմ տեսակավորել, գիտեք, արեք այս ցուցակին բավարարենք, մենք աջ կողմը լինող ոչխարներն են կլնելու, իսկ ձախ կողմը լինողներն են այցերն են լինելու, հələ դեռ մի հատ էլ կարգավիճակ ենք շինում, որ հետ էլ խավարանը շինենք, որ սրանից բխել է խավարանի վարդապետության գաղափարը, որ կտանջվեն մի քիչ իրանց մեղքերի համար, կհատուցվի իրանց, հետո կմտնեն դրախտ։ Հորինվածքա թե չէ, իհարկե հորինվածքա։
Հիմա դուք հասկացաք ինչպես է սուտ վարդապետությունը ծնվում։ Բայց հաճելի է մարդկանց։ Հա, ես կարելի եմ այդ բան ասել, ես ասեք։ Հիշում եմ լուրջ քարոզիչներից էլի մեկն ասում էր այդ նույն բանը, որ Սոդոմին ու Գոմորին ողորմություն եղավ, որ կրակը երկնքից իջավ ու լափեց նրանց։ Տերը նրանց խնայեց, որպեսզի դժոխ չընկնեն։ Այս այդ բանն եմ անգամ հիշում։ Բայց լուրջ քարոզիչներից էր ասում։ Եղբայր ջան, կենթանի մարդիկ դժոխ են իջել, այլ ո՞նց տերը խնայեց, ո՞րն է։ Ո՞րն է խնայել։ Ես էլ զարմացա, որ այդ մարդուց այդ բանը լսի, ես էլ զարմացա, որպես մեկտաբան է ճիշտ ասած այդ կարգի մարդիկ չափաշխարած ինչ ողորմություն իրաց։ Այ եղբայր ջան, ինչ էիք զարմանում։ Ես ասեցի, չէ, այն օրը ես հայերներից մեկին հանդիպեցի, ասենք շատերը գիտեն էլ, զրուցում էինք, այս եղբայրը, որը առաջի քարոզիչն է եղել, ես առաջի քարոզ Իրանից եմ լսել, հրաշալի խաչ էր քարոզում, ես վերստին ծնվել եմ այդ պաշտամունքում իր քարոզի ժամանակ, պատկերացնում եք, իսկ հիմա ինքն ասում է, վերստին ծնվել ես, ջրով մկրտվել ես, սուրբ հոգով մկրտվել ես, փրկված ես, ուզում ես մեղքի կյանք ապրի, ուզում ես մի ապրի երկրի վրա, փրկված ես։ Դուք հասկանում եք մարդն ինչ ձևով անկում ապրում, ես ընդ ստիպած եմ ասում։ Սահել է արդեն ինքը։ Եվ խնդրեմ, պարարտ տեղա ճարել, որտեղ այդ վարդապետությունն է գնում ու ինքն էլ խելոքի պես ընդունել, դե ինչ ասենք, հիմա ասենք, որ ասեմ ավարտածա շատ գիտություն ունի եւ այլն չէ, բայց այն ժամանակ սուրբ հոգով առաջնորդված կրակոտ ավետարան էր, դուք իրա քարոզները լսել եք, Սերգե ջան, բայց այսօր այդ եղբայրը անկում է ապրել։ Հիմա ես չեմ զարմանա, որ բոլորին երկին կուղարկեն։ Ան արդեն սկսել են չհավատալ դժողքի գոյությանը, ինչի մասին է խոսքը։ Եթե մտածում են, որ արդեն ապաշխարը վերստին ծնվել են, փրկվել են, տեսեք, սա դիվային վարդապետություն է։ Ու դիվային վարդապետությունը ասում են պոզո փոչով չի լինում, էլի այս ձևի է լինում հիմնասյուները քանդելով։ Միևնույն է Աստված սերա սաղենել դրախտ ատանելու։ Զգուշ եղեք, ահավոր ավերածություններով այսպես գնում է, ու ժողովրդին հաճելի է, ժողովուրդը սուրբ գիրք չի կարդում, դրա համար ես ձեզ ասեցի, երկու կարևոր չափանիշ կա։ Աստծուց մարդ պիտի վախ ունենա և սուրբ գիրքը սիրի, Աստծո խոսքը վեր պիտի լինի։ Այդ մարդիկ սուրբ գիրք չեն կարդում։ Ես չեմ ուզում ավելին ասել, բայց ես ցավով եմ սրանք նշում, թե իմ տեսած մարդիկ այսօր ինչ օրի են, և գնալով ավելի, եթե տեղ տվեցին ջներ, ձեր տեղում եղեք և դուք կտեսնեք իսկապես ձեր դիմացինները, թե իրականում դիմակները կպատրվի իրանց մեջ ինչ կլինի, բայց մենք հոգս պետք է անենք, ես եկել եմ իսկապես մեծ ցավով աղոթք եմ արել, Աստված թող օգնի, որպեսզի արժան եղածից ավել, ինչպես գրված է, մենք չմտածենք։ Ուրեմն Հիսուսը գոհացավ հորից, որ իմաստուններից և գիտուններից են այս բաները ծածկեցիր, երեխաներին հայտնեցիր։ Սա գիտեք ինչ է նշանակում։ Այո, ով հայր, որովհետև այսպես հաճո եղավ քո առաջին։ Ինքը, երբ որ քարոզում է Հիսուսը, և այդ քարոզը բերում է արդյունք, մարդիկ ապաշխարում են, Տեր Հիսուսն ինքը հասկանում է, որ դա իր գործը չի։ Ինքը հասկացավ, որ քանի որ այնտեղ ուղեղներ են, այնտեղ հարուստներ են, այնտեղ էտի են օրհնություն համարում, էտի են համարում Աստծուն պաշտել, այդ իրանց իմաստության մեջ արդեն վթարված են այս անձնավորությունները, այստեղ հանկարծ տեսնում են նրանք, ովքեր որ ընդունում են, ինչ կարգի մարդիկ են։ Ռամիկ ժողովուրդը որանիցված է, հիշում եք փարիսեցիներն ասեցին։ Բայց ասում է, հորը այդպես հաճելի եղավ։ Եվ Տեր Հիսուսը իր քարոզչության արդյունքը կապում է հոր հետ։ Երբեք չի կապում իր հետ։ Ոնց որ ես եղա գնենդելում ժողովներից մեկում, Չայնցավանից մի եղբայր, որ առաջի եղբայրն էր, որ հետս խոսել էր, ուշադրություն դարձրեք, ես ասեցի խոսել էր, չասեցի քարոզել էր, քարոզել է այս եղբայրը, որ քիչ առաջ ասեցի, բայց կանգնած ասում էր, «Այ իմ պտուղը»։ Եղբայր, ես քո պտուղը չեմ, ինչի՞ եմ քո պտուղը։ Որտեղ 50-ականների մեջ մի հատ բլոկնոտ ունեին, որ ով որ ապաշխարում էր, գրում էին իրանց մոտ երևի թե, որ սա իմ պտուղն է, սա իմ պտուղն է, զգուշ եղեք դրանից էլ։ Այդ խոսքը ոչ մերն է, ոչ էլ, մենք ընդամենը այդ խոսքը խոսել ենք, դա հայրն է արել, սուրբ հոգին է մարդկանց բերել ապաշխարության, վկայելիս լավ ես արել, մյուս անգամ ասենք, որ կանգնես Աստծո առաջ, Աստված գիտի, մեկը տնկեց, մեկը ջրեց, Աստված աճեցրեց։ Եվ դրա համար ասենք, զգուշ լինենք, ոչինչ մեր վրա չվերցնենք անգամ։ Եվ Տեր Հիսուսը այսպես է ասում.
Ասում այսպես քեզ հաճելի եղավ։ Իրա քարոշության մեջ շատ ուրախ էր, հասկանում էր, որ այդ բազմությունները, այս մարդիկ, որ հիմա աշխարում են եւ այլն, ասես քոնն էին, ինձ տվեցիր, չէ՞։ Հիշում եք, քանայպտական աղոթքի մեջ։ Մենք էլ երբ որ ասենք նման դեպքերում մարդիկ ապաշխարում են մեր խոսքով, մեր վարքով, այդ ամենի մեջ տեսնենք Աստծո գործը, Աստված է մեզանով անում։ Մենք ինչ մասնակցություն ունենք։ Մենք այն ենք, որ հնազանդում ենք իր խոսքին, իր կամքին, մնացածը ինքանանում է եւ փառք երան ես ամենի համար։